որ իմ բարեկամին վերագրվող արարքը ապացուցվելու է, որ որևիցե ձևով հիմնավորված չէ, բայց միևնույն ժամանակ ես նպատակ ունեմ որևիցե ձևով խառնվել իրավական գործընթացին, դրանով էր կրկնում եմ պայմանավորված իմ լրացումը։ Եթե Հիմանյան, բայց վաղուց էր, հա, մամուլում պարբերաբար Լուրանյան շրջանակում, որ քաղաքացիական պայմանագրում ձեր տունում, ձեր շուրջ օղակը վաղուց էր ստեղծված, այսինքն անպատժելության մտնելով դա ձևավորված, այս միջոցով նաև Նիկոլ Փաշինյանը թե ձեր թիմակիցները ուզում էին ձեզ զսպել։ Ինչքան շնորհակալ եմ ձեզ հարցի համար։ Գիտեք, որ ուրիշ լրագրող տար այդ հարցը, կարող է ուրիշ ձև պատասխան, բայց որ դուք եք տալիս այդ հարցը, ես շնորհակալ եմ ձեզ այդ հարցի համար, որովհետև վաղուց ուզում էի ձեզ, ձեր թերթին, ձեր թերթի սեփականատիրո չասել, որ այն իրականությունը, որը ինքը ցանկանում է, եւ կթողեք պատասխան, ես ձեզ չեմ ընդհատում, չէ՞, այն իրականությունը, որը ինքը ցանկանում է, երազում է, պատկերացնում է, եւ իրականը հաճախ է, որ չի համընկնում, եւ ձեր թերթի այդ երկու ժամը մեկ գրվող օղակը սեղմվում է, լրացուն ժողովանը քաղաքացիական պայմանագիրը ծափահարում է, հեսա հրաժարական է, ծաղելի է, զբաղեմ, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, բայց ինչով է պայմանավորված, որ միայն ձեր թերթը զբաղված էր, այո, միայն ձեր թերթը, միայն ձեր լրատվամիջոցը, ներողություն, ներողություն, մամուլում շատ չեն, մամուլում շատ չեն, իմ թիմի միակ արտահոսքը այն էր, որ իմ թիմը միշտ եղել է իմ հետ և միշտ ես էլ լինելու եմ իմ թիմի հետ, մոռացեք այդ բանը, ձեր ցանկությունները, ձեր ցանկությունները իրականության տեղ մի դրեք, հետո մի եկեք ձեր գրածը ինձ գալիս հարցնում եք, այ այդ որ գրվել է, դուք եք գրել, դուք եք հնարել, դուք էլ այդ հարցին պատասխանել։ Կարո՞ղ Սիմոնյան, դա միայն մամուլում ամբողջովին շրջանակում է, եթե անհիմն է։ Ես չեմ ասել, որ կապացուցի, ոչ, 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 ես ասել եմ, ոչ, ոչ, ես ասել եմ, որ ես հավատում եմ իմ բարեկամի անմեղությանը եւ չեմ ուզում որևիցե ձևով խառնվել իրավական գործընթացին եւ միտք չունեմ խառնվելու իրավական գործընթացին։ Թե անհիմն է, հիմնավորը դա որոշում է դատարանը Հայաստանի Հանրապետությունում, այլ ոչ թե ալենը կամ քնչական մարմինը կամ որևիցե այլ մարմին, դա գոյություն ունի դատարան։ Դատարանի գործնությունից միշտ չէ որ մենք բոլորս գոհենք, կապրենք, կտեսնենք։ Եթե պարզվի որ անմեղ է, դուք անձամբ պատասխանատվության հարց կբարձրացնեք իրավապահ մարմինների մասին, հարաբերաբար Արգիշտի քարանանի, որովհետև ստացվելու է ձեզ համիրավի վարկաբերել են։ Ես կարծում եմ ժամանակը կգա եւ իրավական համակարգը եւ այն գործընթացները, որոնք որ օրենքով նախատեսված են, այդ հարցի պատասխանը կտան։ Մնացած պատասխանատվության մասին կարծում եմ խոսելը անտեղին է։ Սա ձեզ ուղված ինչ որ քայլ համարում եք, որտեղ շատ ջերվեց այդ մասին, որ սա ձեր դեմ է։ Ոչ, նաև գրվում էր, որ ինչ որ վարչապետի հետ խնդիր կա կամ ինչ որ վարչապետը փորձում ինչ որ անընդհատ տալիս տրվում էր այդ անունը, խնդրում եմ մշտապես հիշեք, որ նման բան իմ եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի մեջ չի կարող տեղի ունենալ։ Մեր հարաբերությունները չեն կարող ներխուժել իրավական գործընթացի մեջ, որտեղ դա սկզբունքներին դեմ է եւ չի կարող։ Հան խոսել եք նրա հետ այս թեման զրուցել եք Նիկոլ Փաշինյանի հետ։ Այո, զրուցել եմ։ Եվ ինչ է ասել նա, ինչ կարծիք։ Դա մենք երկուսով ենք զրուցել։ Բայց երկուսից կարծիքը համընկել է։ Պաշտպանյան, ամեն դեպքում իշխանության մեջ երբ որ վարչապետյան այլ հարազատների հետ կապացման իրավիճակը միշտ խնդիր է առաջանում, թե ինչու օրինակ մեր քինգուլիստերում չի որոշվել այդ հարցը, ինչ որ քննարկումներ չի եղել, երբ որ հրապարակային դատարան, շատ լավ հարց եք դարձրել, շատ։ Եվ որ հրապարակային է դատարան ու նաև սառեցմանը կազմում, ինչ որ թպահականները չեն ուզում արձագանքել այդ ամեն ինչի, իրական հակասությունների մասին ադրացնում։ Այ դուք ձեր հարցի մեջ պատասխանը դնում եք, որովհետև բոլորի մոտ տպավորություն կա, որ նման հարցերը կուլիսային լուծումներ պետք է ստանան, իսկ նման հարցերը ոչ, նման հարցերը պետք է ստանան իրավական լուծում, եւ իրավական լուծումից այն կողմ, որևիցե քննարկում, կարծում եմ անտեղին է, չի կարող ենթադրենք իմ եղբայրը կամ ես հանցագործություն գործենք եւ չգիտեմ երկրի վարչապետ, սահմանադական դատարանի նախագահական որևիցե պաշտոնյա կանչի կուլիսում քննարկի եւ ասի, գիտես ինչ, քանի որ դու ես կամ քո եղբայրն ա, արի ես գործը ծածկադմփոց անենք կամ չանենք, ես ասում եմ, ես վստահ եմ, որ մեղադրանքը սխալվել է եւ իմ բարեկամի վերաբերյալ մասը, այդ գործի մասը կարծում եմ ժամանակի ընթացքում պարզ կլինի, որ այդտեղ սխալմունք է տեղի ունեցել, բայց դա չի նշանակում, որ համակարգը, պետությունը պետք է
կուլիսային, ինչպես ձեզ ասած, արդարադատություն իրականացնում։ Դա անհնար է, դա անընդունելի է։ Դեն եւ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի պատգամավորները կարծես թե հակասում են միմյանց, որտեղ ԿՊԱԿ-ները կարծես թե կասկածի տակ դրեցին միջնորդության ներկայացնելով քրչականների գործողությունները։ Այսինքն ստացվեց, որ երկու իշխանական կառույցներ միմյանց հետ համաձայն չեն իրական հարցը։ Չէ, չստացվեց, որովհետեւ տեսեք, դուք ասում եք, որ նախ երկու այդ երկու կառույցը իրար հետ կապ չունեցող կառույցներ են։ Մեկը օրենսդիր է, մեկը իրավապահ մարմին է, երկրորդը քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը 3 մարտու վերաբերյալ հասարակության մեջ լայն հնչողություն ունենալու պատճառով 3 մարտու վերաբերյալ խափանման միջոցի վերաբերյալ, ոչ թե գործի վերաբերյալ, դա շատ կարևոր մանրուք է։ Խափանման ընտրման միջոցի վերաբերյալ միջնորդություն ներկայացրեց։ Քաղաքացիական պայմանագիրը չի խառնվել, գործ արդար է, արդար չէ, ճիշտ է, ճիշտ չէ, ով է մեղավոր, ով մեղավոր չի։ Խափանման միջոցի մասին ու ես պնդում եմ եւ ես նույնպես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում անընդունելի է, որ դատարանը որոշում է կայացնում որևիցե մանկահասակ երեխու մորը կալանք ընտրել խափանման միջոց այն պարագայում, երբ կան տարբեր միջոցներ, եւ ես գիտեմ, որ նաեւ կա խոսակցություն, որ էլի նման դեպք է եղել, եւ ես մեզ ներողություն եմ խնդրում։ Ես իմացա, որ էլի նման դեպք է եղել, եւ ես առիթից օգտվելով ներողություն եմ խնդրում այն բանի համար, որ ես չեմ իմացա դրա մասին, դա իմ մեղավորությունն է։ Կարծում եմ նույնը, ինչ որ արեցի այս դեպքում, ներողություն, չէ, ես չեմ իմացա, անկեղծ չեմ իմացա դրա մասին, վերջացնեմ, ոչ միայն, ոչ, չէ, ինչի պետք է հարցեր առաջացնի, չէ, հարցը, ոչ, կարող եք դատավորին այդ հարցով դիմել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ անկախ նրանից, թե ով է, մանկահասակ երեխա ունեցող կնոջը, որպես խափանման միջոց կալանք ընտրելը անթույլատրելի է։ Եթե ես չգիտեմ, այդ ինչ դեպք պետք է լինի, այսինքն ինքը տենց մի հրահանգ քաղաքական բան Սիմոնյանը, ի՞նչ չգիտեք։ Դե ես չեմ կարծում, որ նման բան է տեղի ունեցել, եթե նման բան է տեղի ունեցել, ցավում եմ, բայց ամենայն դեպս ես դատարանի այդ որոշումը գնահատում եմ, եթե ես կարող եմ նման գնահատական տալ, անթույլատրելի, թե որևիցե այլ կնոջ նկատմամբ, թե ձեր նշած, եթե պարզվի, որ մեղավոր են պարոն Սիմոնյան, թե ձեր եղբոր կինը, թե մյուս գործով անցնող անձնիկ, այդ թվում Վահան Քերոբյանը, բայց ձեր եղբոր կնոջ բացակապես ինչ կանեք։ Ես կարծում եմ, որ եթե մարդիկ Հայաստանի Հանրապետությունում մեղավոր են, անկախ նրանից, թե իրենք ովքեր են, իրենք պետք է կրեն համապատասխան պատիժ, դա բոլորին է վերաբերում, բայց ես հավատում եմ, որ նման բան անհնար է, որովհետև երբ ծանոթացել եմ այն ամենին, ինչ մեղսագրվում է, իմ համոզմունքը ամրապնդվում է։ Այդուհանդերձ Նիկոլ Փաշինյանի հետ կապված, դուք ասացիք խնդիրներ չկա, բայց ամեն դեպքում չի նշանակում, որ այս պատմությունից դուք ինչ-որ թիրախավորվել եք, ինչ-որ բան է կարևոր Նիկոլ Փաշինյանի սրտով չի եղել, ինչ-որ գործընթացներ են եղել։ Այդ մտածելակերպը, տեսեք, այդ մտածելակերպը ինքնին սխալ է, այսինքն եթե Այ, հա, ես ցանկն եմ տեսել ներիշխանական Քոչարյան Անդրանիկը, Արսեն Գուրգեն Արսենյանը, Խաչատուրսյանը, մեկ է Գուրգեն Մելքոնյանը, ռուսականը, մեկ է Արշակյանը, մեկ է Արշակյանը, ինձ ռուսական պրոյեկտ անվանելը վերջին իմ հայտարարություններից հետո մեղք է, ասենց ասեմ, հակողակ, չէ, ես հայամետ եմ, վերադառնալ, ներողություն, հարց են տվել, ես մեծ աչքով կվերադառնամ, կկրկնեք կարճ, հա, հարաբերություն է, ոչ, չի նշանակում, ձեր հարցը, ձեր, եթե վարչապետը կարծի, որ որպես կուսակցության ղեկավար, որպես երկրի ղեկավար, ինքը ինձ ասելիք ունի, մենք մշտապես շփման մեջ ենք եւ ազնիվ անկեղծ շփման մեջ ենք, եւ դրա նման մտածելակերպը ենթադրում է, որ արդարադատությունը կամ իրավապահները պետք է ցուցումով գործեն, նման բան Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսել ու չեմ կարող ասենք ասել, որ նման բան կարող է տեղի ունենալ, առավել եւս իմ հետ կապված։ Ու եւս մի բան, նման դեպքեր էլի են եղել, մենք խոսել ենք, հիշում եք, էլի դեպք եղավ բանի հետ կապված, որ ինչ որ էլի համատում էիք, ասում էիք, սա հարված է վարչապետի եւ այլն, ժողովուրդ, իմ եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հարաբերությունները ինստիտուցիոնալ հիմքի վրա են, նաեւ ընկերական հիմքի վրա են, եւ
նման բան ֆնդելը թե հիմա թե ապագայում նշանակում է չիմանալ ում հետ չէ լավ վերջացեք եւ նման բան ֆնդելը նշանակում է չիմանալ մեր հարաբերությունների մասին չիմանալ կարավարելի դարձնել մահեր իրենց բռնում բան։ Դե չէ, դե չէ։ Ես նման եմ մարդուն կարելի վախեցնել։ Լավ, վերադառնանք պետական գործերի դժվար չասա։